Նախանշված ժամին հրթիռահրետանային ստորաբաժանումում մեկնարկում են համալիր պարապմունքները։ Զինծառայողները ամրապնդում են «Շանթ» համազարկային կրակի ռեակտիվ համալիրների կիրառման փորձառությունը, ներդաշնակում են փոխգործակցությունը, կատարելագործում մասնագիտական հմտությունները։ Առնվազն շաբաթը մի անգամ դաշտային պարապմունքներ անցկացվում, երբ որ անձնակազմը գտնվում է մշտական տեղակայման վայրում, իսկ ճամբարային հավաքների ժամանակ զորավարժադաշտերում դաշտային պարապմունքներ անցկացվում ամեն օր։ Մարտական հրաձգությամբ պարապմունքները եւ զորավարժությունները անձնակազմի մոտ բարձրացնում են բարոյահոգեբանական հատկանիշները, անձնակազմին ուսուցանում են ճիշտ կողմնորոշվել եւ ներդաշնակ խնդիր կատարելու։ «Շանթ» համազարկային կրակի ռեակտիվ համալիրն առանձնանում է իր մեծ խոցման հզորությամբ։ Հանրապետության հրապարակում զորահանդեսի ընթացքում հանրությանը ներկայացված համազարկային կրակի ռեակտիվ համալիրները տևական ժամանակ է, ինչ համալրել են Հայաստանի Հանրապետության բանակի զինանոցը։ Տեխնիկական բնութագրերով եւ ընձեռած հնարավորություններով չեն զիջում առաջատար տարբեր երկրների բանակներում կիրառվող նմանաբնույթ զինտեխնիկաներին։ «Շանթ» համազարկի կրակի ռեակտիվ համակարգը կարողանում է սեղմ ժամկետներում մարտական աշխատանքի բերվել, կարողանում է իրականացնել բոլոր աշխատանքները ավտոմատ, կիսաավտոմատ եւ մեխանիկական միջոցներով։ Եւ իր ավտոմատ կառավարման համակարգը, եւ իր հեռահարությունը գոյություն ունեցած մեր ՀԿՌՀ համալիրների համեմատ ունի մեծ առավելություն։ 24 տարի բանակում եմ եւ հպարտ եմ, որ մեր բանակը համալրվում է նոր տեխնիկայով, ժամանակակից տեխնիկայով։ Շնորհիվ դրա մենք ավելի վստահ ենք կանգնում մեր հողի վրա եւ պատրաստ ենք պաշտպանելու մեր ինքնիշխան պետության սահմանները։ Պարբերաբար անցկացվող այս օրինակ պարապմունքների արդյունքը իրեն սպասեցնել չի տվել։ Զինծառայողները գերազանց են հանդես եկել զորավարժարանում հրաձգությամբ անցկացված վարժանքներին, խոցել են առաջադրված բոլոր նշանակետերը։ Սպառազինության վրա հիմնականում ծառայում են մեր պայմանագրային զինծառայողները Պաշտպան հայրենաց ծրագրով, որ այդ ծրագրի դերն ու նշանակությունն է շատ կարևոր եմ համարում։ Զինծառայողին մեկ անգամ ուսուցանում ես, մեկ ուսումնական փուլ, որը տևում է 4-ից 5 ամիս, եւ 4.5 տարի է զինծառայողը ծառայելով, տիրապետելով տեխնիկային, պատրաստելով խնդրի կատարման։ Զինտեխնիկան կիրառող Պաշտպան հայրենյաց ծրագրի շարուներից մեկն էլ Սարո Սարիբեկյանն է։ Գերազանց տիրապետում է թե համազարկային կրակի ռեակտիվ համալիրների կիրառման կարգին, թե տեխնիկական բնութագրերին։ Հպարտ եմ, որ ծառայում եմ Հայաստանի Հանրապետության բանակում եւ հպարտ եմ։